Ucraina այժմ ֆինանսական ծանրագույն վիճակում է, հայտարարել է ֆինանսների նախարար Սերգեյ Մարչենկոն բրիտանական Financial Times 13 տված հարցազրույցում։ Նա միջազգային հանրությանը կոչ է արել տասնյակ միլիարդավոր դոլարների ֆինանսական աջակցություն ցուցաբերել Կիևին։ Մարչենկոյի խոսքով Ռուսաստանի հատուկ գործողությունը քաղաքացիական և ռազմական ենթակառուցվածքին արդեն զգալի վնաս է հասցրել, որը 270 միլիարդ դոլար է գնահատվում։ Եվրոպական դիվանագիտության ղեկավար Ժոզեփ Բորելի հայտարարությունը Ուկրաինայում իրավիճակը բացառապես ռազմական ճանապարհով լուծելու վերաբերյալ վկայում է այն մասին, որ Արևմուտքը Կիևին օգտագործում է Ռուսաստանին վերջնականապես ճնշելու համար։ Այդ մասին հայտարարել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը։ Նրա խոսքով նման հայտարարությունները զգալիորեն փոխում են խաղի կանոնները։ Եվրամիությունը նախկինում երբեք չի գործել որպես ռազմական կազմակերպություն, ընդգծել է արտգործնախարարը, հավելել՝ առաջիկա մի քանի օրվա ընթացքում արտաքին գործերի նախարարությունը կվերլուծի Բորելի խոսքերը։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին ստորագրել է գարնանային զորակոչը չեղարկելու վերաբերյալ հրամանագիր։ Փաստաթ խթով հետաձգվում է նաև ծառայության զորակոչվածների զորացրումը։ Զինծառայողների զորացրումը տեղի կունենա ոչ շուտ, քան նախատեսված կարգով դեմոբիլիզացիայի մասին հայտարարության հրապարակումը, ասված է հրամանագրում։ Ուկրաինայի ամբողջ տարածքում փետրվարի 24-ին ռազմական դրություն է սահմանվել, մարտի 26-ից այն երկարաձգվել է ևս 30 օրով։ Վաշինգտոնը կոչ է անում բոլոր երկրներին զենք չգնել Ռուսաստանից, ընդ որում ռուսական S-400 համակարգեր ձեռք բերելու համար Հնդկաստանի դեմ հնարավոր պատժամիջոցների մասին որոշում դեռևս չի կայացվել։ Այդ մասին հայտարարել է պետքարտուղար Էնթոնի Բլինքենը Միացյալ Նահանգների և Հնդկաստանի պաշտպանության և արտաքին քաղաքական գերատեսչությունների ղեկավարների միջև բանակցություններից հետո։ Նա խոստովանել է, որ Հնդկաստանի և Ռուսաստանի գործակցությունը, այդ թվում ռազմական ոլորտում, երկար տարիների պատմություն ունի։ Այժմ մենք էլ կարող ենք և պատրաստ ենք Հնդկաստանի գործընկերը լինել։ Կարևոր է, որ բոլոր երկրները ճնշում գործադրեն Վլադիմիր Պուտինի վրա, շեշտել է Բլինքենը։ Պենտագոնի ղեկավար Լոյդ Օստինն էլ հայտնել է, որ Միացյալ Նահանգների և Հնդկաստանի պաշտպանության նախարարությունները կխորացնեն գործակցությունը ռազմական և տնտեսական ոլորտներում։ Նրա խոսքով կողմերը համաձայնագիր են ստորագրել տիեզերական ոլորտում տեղեկատվության փոխանակման վերաբերյալ։ Օստինը հավելել է, որ Նյու Դելին և Վաշինգտոնը պայմանավորվել են անօթաչու թռչող սարքերի արտադրություն սկսել։ Սպիտակ տնից հայտնում են նաև, որ Միացյալ Նահանգները Հնդկաստանից որևէ կոնկրետ բան չի խնդրում ռուսական էներգակիրների ձեռքբերման հարցում, սակայն կարծում է, որ Նյու Դելին չպետք է ավելացնի դրանց գնումների ծավալը։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը հայտարարել է, որ պատրաստ է կրկին այցելել Կիև, եթե դա օգնի երկխոսություն հաստատել Ուկրաինայի և Ռուսաստանի նախագահների միջև։ Իմ հայրենակիցներն ակնկալում են, որ անեմ հնարավոր է, որպեսզի պատերազմը դադարեցվի, նշել է նա։ Փարիզն անցանկալի անձ է հայտարարել ռուս ևս 6 դիվանագետի, նրանք մեղադրվում են Ֆրանսիայի ազգային շահերին հակասող գործողություններ իրականացնելու համար։ Այդ մասին հայտնում են երկրի արտաքին գործերի նախարարությունից։ Մոսկվայի պատասխանը չի սպասեցնի, արձագանքել են Ռուսաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունից։ Նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովայի խոսքով ռուս դիվանագետների արտաքսումները չեն կարող փոխել Մոսկվայի դիրքորոշումն Ուկրաինայի հարցում։ Ճապոնիան հավելյալ պատժամիջոցներ է սահմանել Ռուսաստանի շուրջ 400 ֆիզիկական անձի և 28 կազմակերպության դեմ, հայտնում են Ճապոնիայի արտաքին գործերի նախարարությունից։ Ֆիզիկական անձանց ցանկում են Պուտինի դուստրերը, Լավրովի կինն ու դուստրը։ Արգելվում է նաև Ռուսաստանում նոր ներդրումներ կատարել է, ինչպես նաև փայտանյութի, որոշ տեսակների, մեքենաշինական ապրանքների և ալկոհոլի ներմուծումը։ Մոսկվայի դեմ պատժամիջոցներին դեմ է արտահայտվել մակում Չինաստանի մշտական ներկայացուցիչի տեղակալ Դայբինգը։ Լայնածավալ պատժամիջոցները հանգեցրել են պարենային ճգնաժամի և էներգակիրների գների բարձրացման, իսկ Կիևին զենքի մատակարարումը խաղաղություն չի բերի Ուկրաինա, ընդգծել է Պաշտոնյան։ Գերմանիան կշարունակի ռազմական աջակցություն ցուցաբերել Կիևին, բայց դա կանի կշռադատված, հայտարարել է Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցը։ Մենք արդեն Ուկրաինային զինել ենք զենքով, տանկերով, հակաօդային պաշտպանության հրթիռներով, ռազմամթերքով, պարզաբանել են։ Շոլցն ընդգծել է, Բեռլինն այնուհանդերձ միակողմանի քայլեր չի անի, այլ կքննարկի Կիևին աջակցության հնարավորությունը գործընկերների և դաշնակիցների հետ։ Դիանա Գասպարյան, Լուրեր։